բնակչության խնդիրների շուրջ զրուցելու համար այսօր մենք մեր ակումբում հյուրընկալել ենք իրազեկված եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Վապկեն Պիկոյանին։ Վապկեն, ես շատ հետևում եմ քաղաքապետարանի մի արձագանքի ծանոթ, որոնք ասում են, որ այ գծատերերը եկել էին 200 դրամ էին ուզում բարձրացնել գինը, մենք բարի քաղաքապետ նրա աշխատողները հասան նրան, որ ընդամենը 50 դրամով թանկեց, ոչ թե 200։ Եվ մեկ մասնագիտական հաշվարկ էլ լսել եմ ընդդիմության ճամբարից ակ քաղաքապետի թեկնածու Վահագն Խաչատրյան, այսինքն չգիտեմ ինչքան որ մասնագիտական, համենայն դեպս ասում են, որ իրենց հաշվարկները 80-ից 90 դրամ են։ Ես ճիշտ ասեմ, այդ գնահատականի հետ կապված 83 դրամում տեսել եւ 83 դրամի գնահատականը հենց տալեն առաջի օրը։ Խնդրեմ, ես հիմա ասում եմ 80 ձեր մասնագիտականը։ Ես բաց ասեմ, ես տնտեսագետ չեմ եւ չգիտեմ ովքեր իշի օր չէ, ես խոսում եմ միշտ հանրային վերահսկողությունից եւ իր բազմակոմպոնենտ լինելուց, հանրային վերահսկողության տարերից էի խոսում։ Եվ երբ սկզբում շրջանառվում եմ, որ մեկ ամիս առաջ ես ասումստերից մեկում նշեցի, որ նույն տրանսպորտի գնի հետ թանկացման հետ կապված պետք է լինի տնտեսական գնահատական։ Ու ոչ թե մեկ, ոչ թե մի քանի, մինչև թանկացումը նաև պետք է դալին։ Դրա համար ինչ է պետք, դրա համար պետք է որպեսզի ներկայացվի հիմնավորում։ Այսինքն ես ասում եմ, ոչ միայն Երևանի քաղաքապետարանը պետք է ներկայացնի հիմնավորում, այլ նաև գծատերերը պետք է հասարակության առաջ հաշվետվություն ներկայացնեն տարի ճշտությամբ, ինչից ելնելով է տրանսպորտը Հայաստանի Հանրապետությունում թանկանում։ Ես կոմպլետ ավտոբուսների համար շատ լուրջ մաթեմատիկական հաշվարկներ չունեմ, այսինքն ունեմ, որոնք դեռ շարունակական սկզբնական փուլում են, բայց միկրոավտոբուսների հետ կապված գնահատական ունեմ։ Միկրոավտոբուսների հետ կապված գնահատականում, ասում անգամ եթե վերևից ակսերն ամբողջությամբ կան 800-7,000 դրամ, ապա ամբողջ ընտրիկանում նրանում, որ վճարող ուղևորների թիվը 5850 չի։ Այսինքն դա նշանակում է, որ 13 անգամ այս կողմից այն կողմից ու կես շրջապատում իրականացնողը աղամից գնում է Երևանի մասիվ տեղափոխում է 14 մոտ։ Բայց մյուս կողմից, բաց ասեմ, ես ավելի շատ բանակցային գործընթացների սիրահար եմ, քան դիալոգի։ Ինչու որտեղ դիալոգի արդյունքում որոշակի ինֆորմացիա ես նաև ձեռք բերում, որը հնարավորություն է տալիս քեզ։ Ընդհանրապես երկու րոպեանոց առաջ եմ ուզում շփոթում Քամու Արևի առարկը։ Եվ Քամին ու առարկը իրար հետ վիճում են, ով ավելի շուտ մարդուն կհանվացնի, կմերկացնի։ Քամին ասում է բնականաբար ես ու սկսում է արագ փչել։ Ինչքան շատ է փչում, այնքան բյուջեքը ավելի շատ է քաշում վրա։ Հետո Արևն ասում է հիմա տես թե ինչպես են գործանում ու սկսում է տաքացնել։ Նույն ակցիաների հետ կապված առաջի օրը ասացի, որ մարդասիրական ակցիաներն նույն ինքնաբուխ կերպով պետք է ծավալային բնույթ ունենան, այսինքն մենք տեսանք քաղաքացիների, ովքեր Կիրակի օրը ակցիա իրականացրեցին, Հայկոն, Ալեն Սիմոնյան հետագաների մարդիկ միացան նրանց։ Ուրբաթ օրը ես ընդհանրապես չեմ ուզում իմ մասին շատ խոսեմ, ես ամբողջ կյանքում եմ փորձել ճանապարհից վրա մարդկանց տեղափոխել։ Ու գրել էի ուրբաթ օրը էլի իմ գրառումներից եմ ուզում նշել, որ գրել էի, որ սա կվերականգնի նաև բարի ավանդույթ է, որտեղ ես փոքր եմ եղել, ես հիշում եմ։ Ուսանող տարիներին հայրս ամեն օրից տանում էր համալսարան դասի, ես ինստիտուտ գնալուց տեղափոխում ենք մեր հետ մեր հարևաններին, ովքեր ճանապարհի վրա են։ Ու միայն մենք չենք տանում այդ թվերին, էլի կային մարդիկ հարևաններից, ովքեր իրենց հետ մարդ էին տանում։ Այդ բարի ավանդույթը նաև կվերականգնի։ Նույն ակտիվիստներից, ովքեր բախումներից խուսափում են եւ այլն, հնարավորություն կունենան միակ կազմակերպել, օրինակ 4 հարևանների իրար տաքսիով գնալու։ Այսինքն ընդվզումը քաղաքացիական հասարակության։ Ոչ միայն պետք է լինի միակողմանի, այսինքն չվճարենք եւ այլն, այլ նաեւ այլ ակցիաներ, որը ինչպես տեսնում ենք ուրախություն մեզ նաեւ այսօր կա, այսինքն բազմաճարտար տարբեր ակցիաներ իրականացվում։ Հիմա այստեղ նաեւ շատ ավելի կարեւոր հարց կա, որի մասին ես ուզում եմ խոսել։ Մեծ նշանակություն ունի, ես որպես հասարակական կազմակերպության նախագահ եմ խոսում, թե ինչ ձևաչափով է ներկայացվում հանրային պահանջը։ Այսինքն 150 դրամը հիմնավոր է եւ 150 դրամը հիմնավոր չէ։ 150 դրամը հիմնավոր է, բայց միևնույնն է կարող լինեն քաղաքացիական հասարակության մեջ անդամներ, ովքեր միևնույնն է պետությունից պահանջել 100 դրամով երթևեկությունը հաշվի առնելով աշխատավարձերը եւ այլն։ Այստեղ հասարակական կազմակերպությունների դերը ընդհանուր իմաստով միայն միջամտությունն է, թե որտեղից է հնարավոր սուբսիդավորում իրականացնել։ Այսինքն այստեղ արդեն տեղափոխվում են ոչ թե հանրային դաշտ, այլ մտնում են քաղաքական դաշտ։ Առաջին իսկ օրը ասել ենք, մեր հասարակական կազմակերպությունը քաղաքական գնահատականներ չի տալիս։
Եվ երկրորդ դաշտը արդեն հանրային պահանջի մասին է խոսում, եւ կոնկրետ հասկանում մարդիկ ասում են Երևանի քաղաքապետարանը մեկնաբանել ձևավորված գին, հա։ Այսինքն եթե հիմա Երևանի քաղաքապետարանը հիմնավորում տա, որ 150 դրամը հիմնավոր է, մեկնաբանել, բայց չեն հիմնավորում։ Այս տված եզրակացությունը, որը որ տված է, այս եզրակացությունը չի հիմնավորում դա։ Տեսեք, հիմա մյուս կողմից ես բացասեմ, ես որ ընդհատում, տնտեսագետ չեմ, բայց լավ են ժողովուրդը խանգարում է, որ պարոն Նավասարդյանը խոսի։ Ենթադրեմ, բայց պարոն Նավասարդյանը որպես լիազոր պետական մարմնի ներկայացուցիչ, կարծում եմ, հաշվի առնելով այս ընդուզումը, կարող էր գնալ մեկի եթերում նստել, այ բոլորիս հիմնավոր էր, որ 150 դրամ արդարացված է, տնտեսագիտորեն։ Ասեմ, բաց, ես ներողություն եմ ուզում, խնդրում ես ասածիս համար, բայց Երևանի քաղաքապետարանի առջև կայացած ակցիայի ժամանակ ես ասուլիսի էի, դուք ներկա եկեք ասուլիսին, 12-ին ասացի, որ դնում ժամ 1-ին եմ հասել Երևանի քաղաքապետարան ես։ Երևանի քաղաքապետարանում ժամը 1-ին 5 պակաս ես խոսեցի թվերից, որոշակի թվեր, որոնք ուզում էի մեկնաբանվեին, որովհետև դա իրականում հանդիսանում էր հիմնավորում, որ պահանջը հանրային պահանջ է, այս պահին արդարացված է, այսինքն 2 ժամ շարունակ թվային հիմնավորում այնտեղ չի եղել։ Եվ բանակցային գործընթացում հարցադրմանը ես հարց բարձրացրեցի, որ չէ, որ այսօր 5850 չի։ Եվ պարոն Նավասարդյանը պատասխան ասաց, որն է կներեք ամսվա կտվածքով տեղափոխվող տեղավորների թիվը։ Ասաց, որ դա ակումա վաղվա օրվա համար, որպեսզի վաղը մենք չունենանք ձեր հանրապետումված երթևեկություն։ Այսինքն նստելա տեղ։ Այսինքն նստելա, որքան նստելա տեղ կա, մենք այնքան ենք հաշվարկն իրականացրել, 14 միկրոավտոբուսի պարագայում 14 հակադարձել։ Ես այլ հաշվարկ իրականացրեցի։ Այլ հաշվարկի համաձայն գոյություն ունի հետևյալը, դա դասական մոդել է, 10 կանգառից ավել գնացող տրանսպորտային միջոցի համար շահագործվում են հետևյալ կերպով. X նստատեղ ունեցողը, այսպես է շահագործվում, X գումարած X, այսինքն 1.5x, 14 նստատեղ ունեցողը տեղափոխվում է 21 մարդ, ոչ թե 14 մարդ։ Բայց այս բանակցային գործընթացը, որը որ կարող էր այդ բանի շարունակություն ունենալ, չունեցավ եւ ի վերջո նույն գծատերերի կողմից ներկայացված թվերի համաձայն, որոնք էլի չթաքցրեցին ասուլիսի ժամանակ, եկան մեծ ասուլիսներով 21 ուղևորի համար, անգամ եթե վերցնում ենք, որ վերևում սահմանված ծախսերը նորմալ են, միայն ձեռք ենք տալի ամորտիզացիոն ծախսի, ավտոմեքենայի ամորտիզացիոն ծախսերը, որը ներառում է, որ 5 տարում են գրել ամորտիզացիոն մեքենան, այսինքն շահագործման 5 տարի, այս ծախսն ենք կիսում եւ ստանում ենք արդեն ինքնաժողով 90 դրամ, որովհետեւ ավտոմեքենան 5 տարով չի, բայց դա ամբողջ խնդիրը, որ ես միշտ ուզում եմ ուշադրությունը դարձնել, դրա վրա իմ համար հիմնական խնդիրը կանոնարներ անում, որ ստեղ հստակ նշած է ավտոմեքենայի ամուսական ամորտիզացիան ներառյալ վարկի տոկոսը։ Եթե Հայաստանի Հանրապետության Երևանի մայրաքաղաքի քաղաքացին պետք է վճարի վարկի տոկոս, բիզնեսմենի վարկի տոկոսը, ապա ինչու տրանսպորտը պետք է սպասարկի մասնավորը։ Ճիշտ է։ Պետությունը, եթե վարկը մարում է քաղաքացին, ուրեմն այդ գումարը թողնա պետական բյուջե։ Այսինքն մենք ընդհանուր իմաստով ձևակերպում ենք։ Մեր ունեցած միակ խնդիրը կանոնը հետևյալն, որ մենք մեր բարձրացած արծերի պատասխանը նաև այս բանը չենք ստացել որոշակի։ Այսինքն ստացվում է, որ պետությունը, տեսեք, ես ժամանակին որպես քաղաքապետարանի պաշտոնյա զբաղվում եմ։ Այսինքն այն ժամանակ ոնց էր, ներկայացնում էին բիզնես պլան, կարծում եմ Երևանի քաղաքապետարան ունի բյուջե հիմա։ Ի տարբերություն ժամանակահատվածի, եթե Երևանի քաղաքապետարանի բյուջեին գնան այդ գումարները, արդեն մենք գերշահույթի մասին չենք խոսենք շահույթի մասին։ Եվ ինչ կարող ենք ունենալ այդ գումարներով։ Կարող ենք ունենալ եվրոպական չափորոշիչներին համապատասխան կանգառներ։ Հիմա ես հարց եմ տալի, քանի քաղաքացի կբողոքեր, եթե իմանար, որ առավոտ շուտ գնալու է կանգառ ու տեսնելու է հրաշալի կահավորված կանգառ, որտեղ մոնիտորի վրա նշվում է, որ 2 րոպե առաջ է անցել այս տեղով քո ուզած տրանսպորտը, որին ես բային դու ես սպասում, եւս 3 րոպե հետո կմոտենա հաջորդ։ Դեռ ավելի մյուս մեկ ավտոբուսներն էլ կամ միկրոավտոբուսների մասին էլ նմանատիպ տեղեկատվություն լինել մեջը ներառած։ Հետագայում իմանալ, որ երբեք նստած չի գնալու, կանգնած չի գնալու, միշտ նստած է տեղափոխվելու։ Իմանալ, որ այդ 150 դրամը, որ ինքը վճարում է երեկոյան լուսավորությունը ոչ թե լինելու է Երևան քաղաքում, ոչ կենտրոնական փողոցներում, ոչ թե մինչև 12-ը 1 այլ մինչև գիշերաժամը 2-ը 3-ը։ Նույն եվրոպական փորձից երբ որ խոսում են, ասում են եվրոպական շատ քաղաքներում 400 դրամ է տրանսպորտը։
Եվրոպական շատ քաղաքներում 400 գրամը տուրիստների համար։ Դա եւ